Եթե մենք գայլ ենք, իրենք ոչ թե գել խեղդ են, այլ շնագայլեր են։ Նիկոլը ճիշտ էր, ես սխալվեցի։ Ինչ հատա նշանակում, վերջ ի վերջա։ Սերժ Սարգսյանը և Մհեր Մկրտչյանը իշխանության և իշխանությունից հրաժարվելու մասին։ Իմ ֆիլմում նախագահ ասում է, ես նրան չեմ պարտվել։ Պրիմիտիվացնում եմ իմ հարցը, ում պարոն նախագահ։ Ես չեմ պարտվել սրանց, ես պարտվել եմ շատ ավելի ուժեղ մարդկանց, շատ ավելի մեծ ուժերի։ Բացառիկ մանրամասներ հրաժարականի տեքստի և փոխված բովանդակության մասին։ Ես իմ հրաժարականի տեքստը ասպես ցույց եմ տվել Կարեն Ղարաբեդյանին։ Նա նայեց հրաժարականի տեքստը և խնդրեց, առաջարկեց հանել մի նախադասություն և մի պարբերություն։ Դեր կար այսպիսի մի նախադասություն։ 2018-ի իրադարձությունների հետաքրքիր մանրամասներն ու լեգենդները իշխանություն ունեցողի աչքերով։ Արմեն Սարգսյան, ինչու՞։ Իշխանությունը ստվեր է պատին և լինում են դեպքեր, երբ որ փոքր մարդիկ մեծ ստվեր են գցում պատին։ 2018-ի մասին, 20-ից 18-ին, շուտով։